Արտաքին ձևավորման և գովազդի վարչությանը սկողականությունինը զեկուցել մայրաքաղաքի տարածքում ինքնական տեղադրված գովազդները օրենսդրությամբ սահմանված չափորոշիչներին համապատասխանեցնելու կամ ապամոնտաժելու, ինչպես նաև առանց թույլտվության տեղադրված գովազդային վահանակներն ապամոնտաժելու ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում ապամոնտաժվել է 452 ինքնական տեղադրված գովազդներ, որոնցից Հաչապնյակ 67, Ավան 16, Արաբկիր 65, Դավթաշեն 19, Էրեբունի 20, Կենտրոն 63, Մալացիա Սեբաստիա 120, Նոր-Նորք 23, Նորք-Մարաշ 2, Նուբարաշեն 1, Շենգավիթ 15 և Քանաքեր Զեյթուն 41։ Պարոն քաղաքապետ, տեղեկացնեմ, որ հաշվետու ժամանակահատվածում ապամոնտաժվել է թվով 18 մեծ տեղեկատու դաշտով և թվով 22 փոքր տեղեկատու դաշտով վահանակներ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Առաքելյան, ես ուղղակի ընդհանրապես մի հիշեցում եմ ուզում անել մեր բոլոր գործընկերներին, ովքեր որ բոլոր հնարավոր խոչընդոտները ստեղծում են այս պրոցեսում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ քաղաքապետարանը մեկ ընդհանուր մարմին է և չենք կարող ունենալ, այսպես ասած, ոչ օրինական գովազդների համար հնարավոր պայքարը բոլոր միջոցներով, և այլ ոլորտներում տարբեր խնդրանքներ հենց այդ նույն մարդկանց կողմից, և այս շատ կարևոր սկզբունք է, հարգելի գործընկերներ, որ մենք մեկ ընդհանուր կառույց ենք, մեկ ընդհանուր թիմ ենք, և երբ որ ինչ-որ մեկը, որևէ մի սուբյեկտ պայքարում է մեր ռիսկ, մեր ավականու կողմից սահմանված կանոնների դեմ և տարատեսակ մեթոդներ է կիրառում, թող չակնկալի այլ հարցերում որևէ տեսակի աջակցություն, և թող չակնկալի, որ մենք տենց անկախ ունենք, ասենք, գովազդի վարչություն և ճարտարապետա քաղաքաշինական վարչություն։ Այս բոլոր վարչությունները մեկ ընդհանուր քաղաքապետարանի մասնիկ են, և ևս մեկ անգամ, և վերջին անգամ մեր բոլոր գործընկերներին ուզում եմ հատուկ զգուշացնել, հարգելի գործընկերներ, կրակի հետ խաղ մի արեք։ Հաջորդ։